Բարի առավոտ, հարգելի հեռուստադիտող, Արմենիայի ուղիղ եթերում աշխատանքն է սկսում ժամը լրատվականը, տաղավարում Հայկ Նավասարդյանն է աշխատում։ Եվ այսպես Հայաստան առավոտյան թողարկման համար այսքանը, կհանդիպենք ուղիղ կեսօրին, մինչև այդ ժամը։ Բարի կեսօր, հարգելի հեռուստադիտող, Արմենիայի ուղիղ եթերում ժամը լրատվականն է, տաղավարում Հայկ Նավասարդյանն է աշխատում։ Այսքանը այս ժամին, շարունակեք հետևել ժամի լրահոսին, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, առողջ եղեք։ Բարի օր, ուղիղ եթերում աշխատանքն է շարունակում ժամը լրատվականը։ Հայկական հեռուստատեսությունը այսօր նշում է ծննդյան 69-ամյակը։ 1956 թվականի նոյեմբերի 29-ին Հայաստանի խորհրդայնացման տարեդարձի օրը հենց այդ տարածքից հեռարձակվեց հայկական հեռուստատեսության անդրանիկ հաղորդումը։ Հայկական եթերի առաջին հաղորդավարը Նառա Շրեփչյանն էր։ Հիշարժան այդ օրը հայկական հեռուստատեսությամբ ցուցադրվել է գեղարվեստական կինոնկար և Մոսկվայում անցկացված հայկական գրականության և արվեստի տասնօրյակի եզրափակիչ համերգին նվիրված ֆիլմ։ Հայկական հեռուստատեսությունը մեր բոլորի տունն է, որը ստեղծում է պատմություններ, միավորելով սերունդներին մեկ էկրանի առաջ։ Արմենիա հեռուստաընկերությունը հիշարժան այդ օրվա առիթով շնորհավորում է իր գործընկերներին։ Այս ժամի համար այսքան, անցնող օր վերադարձություններին հետևեք նաև ժամը 20-ին, կհանդիպենք գլխավոր թողարկմանը։ Բարի երեկո, ուղիղ եթերում աշխատանքն է շարունակում ժամը լրատվականի գլխավոր թողարկումը։ Խաղաղության Արմենիայի ուղիղ եթերում լրահոսը սպառված է, շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։